Ce bruit évoquera longtemps des émotions exceptionnellement négatives, rappelant aux Arméniens l'hiver rigoureux de 1993. Cruelle était la nature avec ses gelées et ses chutes de neige qui semblaient interminables. Impitoyables étaient les conséquences du blocus quasi entier du petit pays qui est le nôtre, vouant à une mort lente femmes, enfants et vieillards. Ceci au su et au vu du monde entier qui veut s'appeler le monde civilisé. En tout cas, c'est justement sur cela que comptaient nos ennemis. En Arménie, privés de gaz, de combustible et même d'électricité, les gens étaient réduits à l'extrémité pour se préserver du froid. Et voilà que l'Arménien, celui qui a éduqué ses enfants des siècles durant à prendre soin de chaque arbuste, ils sont si peu sur ces montagnes rocheuses. Et voilà, je disais, que l'Arménien se met à raser de ses propres mains les arbres qu'il a plantés avec tant d'amour il n'y a pas très longtemps. Il fallait à tout prix sauver les enfants. Non, ceci n'est pas la fumée d'un incendie qui se serait déclaré simultanément dans toutes ces maisons. Les habitants d'Erevan ne font même plus attention à la laideur des nombreux tuyaux qui sortent des fenêtres des bâtiments modernes. Ils n'en sont pourtant pas moins jaloux de leurs propriétaires. La fumée sortant d'une fenêtre, c'est la chaleur, un thé brûlant et même parfois un repas bien chaud. Bref, le feu, c'est la vie. Je ne sais pas comment l'homme qui vit quelque part comme à Paris peut apprécier le bien-être que procure le feu, mais pour nous autres, toutes ces petites joies ont subitement disparu. Actuellement, les Arméniens ne vont plus rendre visite à quelqu'un pour fêter un événement, mais simplement parce qu'il peut y faire chaud. Ce sont des câbles électriques qui n'ont pas tenu les surcharges. On n'en a pas de rechange, ce qui veut dire que les bâtiments qu'ils éclairaient sont voués à grelotter pendant plusieurs semaines. Mais malgré tout, les femmes sont miraculeuses qui réussissent non seulement à nourrir la famille, mais même à faire la lessive. L'expérience de surmonter les difficultés accumulées génétiquement durant des siècles se fait ressentir dans les conditions extrémales. On a l'habitude des difficultés. Oui, mais jusque quand ? Vraiment, jusque quand ? La patience du peuple n'est pas sans limite. Nous avions l'espoir de nous passer de politique dans ce film. Il est évident que ceci est impossible. La politique est entrée dans chaque foyer arménien. À propos, mieux vaudrait écouter ces gens. Ես թոշակ եմ առնում, կինս հիվանդ պարկած, գազ չկա, ջուր չկա, հաց չկա, նավթ չկա, սալյարկա չկա, շատ ներողություն։ Ամեն մարդ էլ զենք է վերցել, բայց դե որսկան չի լինի, անտառում կենթանիք շատ կա, բայց դե ջեյրան չի լինի, ամեն գրող, ամեն ջնջողից բանաստեղծ գուսան չի լինի, ամեն մարդից ղեկավար չի լինի։ Քիմիկվա պրոբլեմները ինչ կա։ Այս տարի չմեռնես, մյուս տարի կմեռնես, մի մտածի։ 10 հատ լավաշն արդեն 800 մայթի հասել։ Ես ենք ասեմ, որ մեր Հայաստանի
պայքարեցինք, ամեն ինչ արեցինք, որ մեր ժողովուրդը, մեր երեխեքը առաջի հերթին մեր երեխաներն են։ Կայնել են ժողով էին անում, որ երեխաներ ունեցեք, սենց էր երեխեքին պահում։ Հարգավոր անեց անել գոնե մեծերը, մի կերպ յոլլային հետը, բայց երիտասարդները Են փոքր երեխեքը, որ սոված տունը մի քթալ պիսոկ չկա, շաքար չկա, որ գցեն բանան են, սոված քնում են, այդ դրա համար պայքարեք։ Այս ղեկավարները, որ անցան այդ իշխանությունը վերցրին իրաց ձեռը, ռեսպուբլիկան միշտ գնաց դեպի անկում։ Փոքր երեխաներին մի հիվանդանոց միտեղ ջերելություն տային, այդ տեսակի մանր երեխաներով կան նրանց այդտեղ բնակեցնին ջերելություն տային, իսկ մնացած մեծերն էլ կդիմանային սենակների մեջ։ Խփեցին մեզ, ասեցին այս տարի ավելի շատ մազութ ենք տնտեսել, ավելի շատ գազ ենք պահել, որ ձմեռը տանք ժողովրդին։ Խփեցին, մենք էլ վառարանն էլ չառանք, ոչ մի պատրաստություն էլ չտեսանք, մնացինք բաղի քաշեց մինիստրը մեզ, բաղի քաշեց։ Եթե չխփեին, մի բան կանեին գույնի։ Ղեկավարությունը մինիմալ պահանջները ժողովրդի պետքա բավարարի։ Մայնի, իսկ եթե ղեկավարությունը մինիմալը գոնե չի կարողանում ապահովի, նշանակում է դա շատ թույլ ղեկավարություն է։ Եթե անգամ մի ծխախոտի հասարակ հարց չի կարողանում լուծի, տրանսպորտի հասարակ հարց, դրանք են պրիմիտիվ բաներն են, որ պետք է լուծվեն, էլի։ Ժողովրդի առաջ մի հատ խնդիր է դրված, որ ժողովուրդը 5 տարի չի կարողանում լուծի։ Սա նմանում է մաթեմատիկական խնդրի, համար առաջի հարցը թողել ենք, անցել ենք 7-րդ, 8-րդ հարցերն ենք ուզում լուծենք, միևնույնն է պատասխանը չենք ստանա, որովհետև առաջի հարցից սխալ ենք գալիս։ Այդենց խնդիր չկա, եթե առաջի հարցը սխալ լուծես, մեր համար առաջի հարցը դա Ղարաբաղյան խնդիրն է։ Առաջի հերթին պետք է մտածել ոնց դուրս գալ պատերազմից, կամ վճռական գնալ մինչև վերջ, ոչ թե մանր մոմի նման հանգչել, կամ գնալ Ադրբեջանին հաղթել, գլխին խփել, վերցնել Ղարաբաղի օղեր, կամ հաշտություն։ Երրորդ վարիանտը չկա։ Իսկ պատերազմող երկիրը այն էլ Հայաստանի նման փոքր, քայքայված, շրջապատման մեջ, մի կողմից երկրաշարժով ավերված երկիրը երկարատև չի կարող պատերազմել։ Ժողովուրդ ղեկավարությունը ներկայիս պիտի ազնիվություն ունենա եւ շիտակ իր ժողովրդի հետ խոսել, թե ինչ ենք մեզ այս պատերազմից շահում։ Ես համոզված եմ, որ ոչ հայ ժողովուրդն է շահում այս պատերազմից, ոչ ադրբեջանցի ժողովուրդը, հասարակ ժողովուրդը։ Իսկ ով է շահում, դա պետք է ժողովուրդը ինքը հասկանա։ Խոստանում եք, որ այս ժողովրդի ցանկությունը արտահայտեք հերոստացույցով շատ լավ, շատ բարի։ Ուրեմն, ես ձեզ ասեմ, եթե մեր կառավարությունը զգում է, կամ ասենք արդեն հպարտանում է, որ շատ գործ արել, ես ասեմ նրա արած գործը, մի քանի խոսքով։ Կառավարության եւ պարոն պրեզիդենտի ամբողջ գործունեությունը այն է եղել, որ ամբողջ ազգը այսօր կենթանի գերեզման է իջեցված։ Բայց սպասում է մի հարմար առիթ, որ հողը լցնի գլխին։ Սա է։ Մենք բազմահազար երիտասարդների թաղել ենք այնտեղ արդյունքով, արյուն թափելով թաղել ենք, հանուն ոչնչի։ Մեկ թիզ հող մենք չենք նվաճել։ Մեր սահմանամերձ շրջաններն այսօր ամբողջապես տագնու վրա են եղել։ Մեր ժողովուրդն այսօր ցրտից սառած գորտի նման սպասում ենք, որ գարունը գա, տաքություն նգնի, սկսենք շարժվել։ Պատկերացնում եք, մարդը այսօր, այն մարդը, որ նամուսով, այն որ ասենք հեղինակություն, արժանապատվություն է ունեցել, այն մարդը այսօր գալիս է մոտենում է քեզ եւ խնդրում է, որ մի 20 ռուբլի փող տաս, մի կտոր հացի համար։ Բա Հայաստանի որ այդ սերունդն այդպես համաշխարհային մուրացկան եղել։ Աշխարհն ասում է մեզ ճանաչում է, որովհետեւ մնացել ենք շապիկով։ Վաղմիսերն այդ շապիկն էլ մեր հակից կանեն, կմնանք բոլորովին չփլախ, այն ժամանակ աշխարհը բոլորովին կճանաչի։ Լուսինը պետք է միշտ մայ ժողովրդի հետ կապ պահպանի։ Առաջ որ հələ չեր ստեղծվել անընդհատ օպերամոտ գալիս, հիմի քիչ են գալիս։ Գոնե ամիսի մի անգամ ժողովրդին հաշվետվություն տալ։ Ժողովուրդ ուր են գնում, ինչ է մեր նպատակը, ժողովրդին ինչ է սպասում։ Ոնց որ թողել են ժողովրդին վայրի գալ երպես ջունգլերում, ով ինչ կարողանում է, որսա ապրի ուտի թալանի։ Թոշակն էլ 2 կիլո պանիր։ Le président n'est pas intervenu devant le peuple. Il n'a rien à dire à ce peuple courroucé, frappé sans cesse par des épreuves, par des malheurs.
Un jour, ces cadres entreront dans l'histoire. C'est la ration quotidienne de pain. Ça, c'est la place principale de la capitale, la place de la République. Mini-manifestation de chiens errant devant le bâtiment du gouvernement. Même les chiens n'endurent plus cette vie de chien. Du moins, ils peuvent librement traverser toute la place et aboyer autant qu'ils veulent. Ça n'est pas mal du tout. Et s'il y aurait un petit os avec... Déambuler sur Abovian, c'était un passe-temps des plus agréables. Voici comme elle est aujourd'hui cette rue. Karabala, vieux vendeur de fleurs connu parce qu'il n'en vendait pas autant qu'il en offrait gratuitement aux femmes, n'évoque-t-il pas plutôt un monument aux pauvres qui apparaissent de plus en plus dans les rues d'Erevan ? La crise énergétique a gravement frappé non seulement l'industrie,
mais la culture aussi. Les cinémas, les théâtres, le cirque, tous sont fermés. Mais le peuple arménien a toujours survécu pour avoir accordé la priorité aux valeurs spirituelles. Dans tous les temps, lors des différents malheurs qui nous sont advenus, nous avons sauvé avant tout les valeurs spirituelles. La preuve, les concerts du maître Loris Djiknavourian, qu'il donne en dépit de tout dans la salle froide de la Philharmonie. Et la petite Mariam Nazarian, âgée de 9 ans, qui se prépare à participer au Festival international de Saint-Pétersbourg. Il faut toutefois pouvoir y parvenir. Le pays n'est plus apte à financer la culture.
Le transport en commun aussi est devenu un souvenir lointain. Il ne reste plus qu'à aller à pied au travail en parcourant plusieurs kilomètres. Beaucoup ne tiennent plus. La radio Voix d'Amérique a annoncé que, selon les pronostics des experts, près de 50 000 Arméniens doivent périr de froid, de faim et de maladies au courant de cet hiver et au printemps. Nombre d'Arméniens, aussi bien en Arménie qu'en diaspora, font tout leur possible afin que ce pronostic tragique ne se justifie pas. On ne pourrait surestimer les actions du Fonds Aznavour en Arménie. Sa pension, ouverte pour les orphelins et les enfants handicapés victimes du tremblement de terre, est devenue l'unique lien rattachant ces enfants à la vie, aux hommes, à ce monde. À la pension, on fait bien plus que d'aider les enfants à revenir au plus vite à la vie normale. On leur inspire l'espoir d'une vie heureuse.